Քննարկումները դեռ շարունակվելու է, մեկ շաբաթ ժամանակ եմ ես խնդրել եւ պարոն Սիմոնյանից եւ ժողովրդից, որպեսզի հասկանանք լուծումը ոնց են գտնում։ Մի քանի տարբերակ քննարկել ենք։ Որոնք են այդ? Դե տարբերակները հիմա չհնչեցնեմ, որովհետեւ վերջնական տարբերակ չունենք։ 59-ը շարունակի աշխատել, թե Շարունակի այնքան ժամանակ աշխատել, մինչեւ դեռ լուծում չեն գտել։ Իսկ ժամկետներ նշել եք, այդ ինչքան ժամանակ։ Մեկ շաբաթվա ընթացքում կորոշենք ինչ։ Պարոն Սահակյան, ապրիլի 5-ից ակցիաներ էին անում եւ Պռոշյանը, եւ Ապրիլի 5-ից ես բոլորի հետ կապի մեջ եմ։ Չենք նկատել, համենայն Ինչ պարտադիր է նկատել։ Չեք հանդիպել, բնակիչներն են այդպես ասում։ Դե բնակիչների հետ միշտ հանդիպել եմ։ Ծայրահեղ քայլի դիմեցին, պահանջեցին ձեզ։ Այն ժամանակ էլ էին ծայրահեղ քայլի դիմել, մենք միշտ նորթել ենք տարածքային կառավարման նախարարություն են իջել, ժողովուրդը լսել են, խնդիր չի առաջացել, այդ իսկ պատճառով չենք հանդիպել, հիմա ես հանդիպել եմ, հուսով եմ, որ հարցը արագ կլուծվի։ Պարոն Սահակյան, այս ընթացքում հնարավոր չէր հարցին օպտիմալ լուծում տալ եւ այդ Չէ, դե հիմա էլ հնարավոր չի։ Դե հիմա քննարկում ենք եւ ժողովրդի հետ, եւ տկել մեր գործընկերների հետ, գտնենք լուծումը, ձեզ անպայման կհայտնենք։